Մոխրոտի երազները հեռուստասերիալի ավարտը, ինչպես տեսնում ենք, դեռևս չի երևում։ Իրադարձությունները զարգանում են, հերոսների կյանքը ավելի ու ավելի է խճճվում, իսկ հանգուցալուծման մասին խոսելը շատ վաղ է։ Հիմա էլ ևս մեկ վատ նորություն. Ժանը առողջական լուրջ խնդիրներ ունի, որը փաստացի անհամատեղելի է կյանքի հետ։ Նա սկզբում իր հորեղբոր հրահանգով ձևացրեց, որ վատ առողջ է, որպեսզի նրան տեղափոխեին հիվանդանոց։ Իսկ Ալիկը պետք է խոսեր բժշկուհու հետ նրան մի ծանր ախտորոշում գրելու համար։ Բայց ցավոք դրա կարիքը չեղավ, քանի որ պարզվեց, Ժանը իրոք հիվանդ է։ Նա իհարկե փորձում է հրաչուհուց թաքցնել ամեն բան, և որ ամենակարևորն է իր ապրումները, սակայն հրաչուհին խելացի աղջիկ է և ամեն բան շատ լավ հասկանում է։ Նա ինքն էլ է թաքցնում Ժանից, որ շատ է անհանգստանում ու ուշքի չի գալիս ստացած ինֆորմացիայից։ Նա ասում է Ազատ պապիկին, որ Ժանը օգնության և աջակցության կարիք ունի։ Ազատն էլ գալիս է Ժանին աջակցելու։ Ժանը նրան ասում է, որ հրաչուհու կյանքը դեռ առջևում է, իսկ իր ապագայում միայն դատարկություն է, քանի որ ինքը ապագա չունի։ Ազատն էլ պատասխանում է, որ նման բան չասի, քանի որ լավ է լինելու, Ժանը ապաքինվելու է։ Բայց նա, ինչպես միշտ, այս հարցում ևս համառ է ու ցանկանում է բաժանվել հրաչուհուց, որպեսզի հետագայում նրան ցավ չպատճառի։ Իսկ Ազատի հեռանալուց հետո նա սավանը կախում է առաստաղից և փորձում ինքնասպան լինել։ Էլան ու Հևոնդն էլ հեռանում են տանից։ Ֆելիքսը նրանց համար վարձով տուն է գտնում, իսկ Անժելան Էլային ասում է, որ նա քանդեց իր ընտանիքը։ Իսկ այն, որ ինքը ժամանակին քանդեց Սաթիկի ընտանիքը, դա ոչինչ է։ Այդ դեպքում նա պատասխան ունի, որ եթե Ղևոնդը իրոք սիրեր իր կնոջը, ապա նրան ոչ ոք չէր կարողանա ընտանիքից տանել։ Դե այդ դեպքում հիմա էլ է գործում նույն սկզբունքը. եթե Ղևոնդը սիրեր Անժելային, ապա չէր հեռանա Էլայի հետ։ Իդեպ, Էլան փորձում է ուշքի գալ վերջին իրադարձություններից, շարունակել ապրել ու սպասել Ռոբերտին։ Իսկ Ռոբերտը ինչ-որ խաղեր է սկսել տալ։ Նա նույնիսկ Լևոնին ակնարկեց, որ Էլայի խանդի տեսարանը անհիմն չէ, և նրա ու Սառայի մեջ ինչ-որ բան է կատարվում։ Ու այդքանից հետո Ռոբերտը Էլային զանգում է և առաջարկում Սառայի օգնությունը, որպեսզի նրանք հանդիպեն և Էլան դուրս գա այդ դեպրեսիոն վիճակից։ Իսկ Էլան կտրուկ պատասխան է տալիս և ասում, որ ինքը հոգեկան խնդիր չունի, և ըստ այդը Սառայի օգնության կարիքն էլ չունի։ Ռոբերտն էլ այնպես է զարմանում Էլայի պահվածքից, կարծես ինքը չէր, որ նրա ներկայությամբ սիրախաղի մեջ էր Սառայի հետ։ Վանիկն էլ փաստացի, Սաշի մորը իր տուն է բերել ոչ թե Մելսիդային ցավ պատճառելու համար, այլ իրականում իրեն կին դարձնելու։ Իսկ այդ կինը, ինչ անբարոյական կար, նույնն էլ մնացել է։ Նա ամեն ինչի համաձայն է ու պատրաստ, միայն թե շքեղ կյանքով ապրի։ Ու ամենակարևորը, նրա համար միևնույն է, որ այդ շքեղությունը կարող է և ժամանակավոր լինել, ու Վանիկը նրան ամեն պահի կարող է դուրս շպրտել տանից։ Հարգելի հետևորդներ, արդյոք Ժանը ինքնասպան կլինի։ Ուրս մտնելու ես պատրաստ եմ և ես գնում եմ խող կթելու այս եղունքում, և ես կարող եմ դանել։ Եք ես եմ ես մի վետրով կթելու։ Սո փորձեցին, գրացին, ձյաս մարդիմ ճան։ Եզնից ոչ ոք չի կարող բաժանել, ոչ ոք։ Վերջապես Էլան հացուլելու, այսօր շատ էքստրեմալ պայմաններում, անպայման այսօր հենց գնամ տուն, ավարտվեցին իմ այսօրվա նկարահանումները, ինչպես տեսնում եք իմ աչքերից ու ձայնից, ես այսօր բավականին շատ լաց եմ եղել և չեմ կարող ասել, թե ինչու եմ լաց եղել, որովհետև դուք կիմանաք միայն եկող սպասվող սերիաները տեսնելուց նայելուց հետո, բայց կասեմ, որ մի տեսակ այնքան եմ լացել, որ դուրս եմ եկել, էլի լաց գալիս եմ։ Այսօրվա նկարահանումներն ավարտված են։ Որ հայոց թագավոր լինի, ոչ որ վրամ շապուհը ներս գա։ Մենք հիմա նկարում ենք ավտովթար,
ու շատ ծանր հետևանքներով։ Ուջը արդեն ծանր հետևանքները կրում է։ Հրաշաս նենցակ որ գալի մերանում եմ որը։ Մերվեմ ջոնի, դես ինչ սիրուն ես ես որ, մազերը ծենց կողքի շատ լավ, դու միշտ սենց արեմ, որ պսնուկ բերում բծում ես աչկերին, սիրուն չի, կե սենց ալավ, ճակատը դբա։ Մի հատ ես նրա խոսքին չհավատացի, բայց դե չուզեցի էլի հետը գլուխ դնեմ, ես որ մեծ լավ օր է, չեմ ուզում էր տրամադրությունը փչացնել։ Ես գնամ շորելս փոխեմ դա։ Գնա, գնա Մերնեմ ջան։ Շնորհակալ եմ։ Հա, ես էսո, Դաստո։ Գնաց։ Սենց ավելի ճիշտ է։ Բարես դնամ է։ Չէ, չէ, լավ, որ երեքն գնաց մենակ է դնաց։ Դա, նայ դու հավի։ Օգնի, բա ինչ կանի, քեզնից որ հաստատ շատ կօգնի։ Չես ամա, չում ուրեմը քոն կերոջը ստեղն է։ Նուր։ Ատե խոսում են, խանգարում են։ Բացին է խոսում, խանգարում են։ Հայրի, պակիկ է դուր։ Ես հիմա գտնվում եմ TV-ում, նկարահանման ենք և եկել եմ ձեզ հիշեցնելու, որպեսզի դեկտեմբերի 29-ին բաց չթողնեք այս տարվա Մոխրոտի երազների վերջին սերիան։ Շատ հետաքրքիր սերիա է սպասվում, շատ գեղեցիկ սերիա, վստահեցնում եմ, բաց չթողնեք։ Բոլորիդ մաղթում եմ հաճելի և լավ օր։ Իմ աղջկա սխալ պահվածքի համար, այո ես խոստովանում եմ, նա այսօր ադամյանների հասին ոչ վայել պահվածք ցուցաբերեց։ Մաման ջան, շփոթում ես, ադամյանների հասը քո խոտ աղջիկն է, այսինքն մեր տակ մոխրոտ